Հայաստանի կառավարությունը մտադիր է արտարժութային նոր պարտատոմսեր թողարկել այս տարվա պետ բյուջեի դեֆիցիտը փակելու համար։ Այս մասին հայտնի դարձավ գործադիրի այսօրվա նիստում, երբ ֆինանսների փոխնախարար Վախթանգ Միրումյանը ներկայացրեց մի օրինագիծ, որից պարզ է դառնում, որ կառավարությունը նախատեսում է եվրոպարտատոմսեր տեղաբաշխելու նպատակով փաստորեն առանց մրցույթի ընտրել միջազգային իրավախորհրդատու և գլխավոր տեղաբաշխող ընկերություններ։ Գործադիրի հրապարակած տեղեկանքում նշված է. Եվրոպարտատոմսերի տեղաբաշխման ակնկալվող արդյունքն է 2015 թվականի պետ բյուջեի դեֆիցիտի ֆինանսավորումը։ Հայաստանի տնտեսության վրա համաշխարհային տնտեսության վերջին ժամանակաշրջանի զարգացումների բացասական ազդեցությունը չեզոքացնելու նպատակով անհրաժեշտ է միջոցառումներ իրականացնել արտարժութային կապիտալի ներհոսք ապահովելու նպատակով։ Միջազգային ֆինանսական շուկաներում ներկայումս ձևավորվել է բարենպաստ միջավայր արտարժույթով պարտատոմսերի տեղաբաշխման համար, կարդում ենք փաստաթղթում։ Կառավարությունը հավանություն տվեց օրինագծին, որից անմիջապես հետո վարչապետ Հովիկ Աբրահամյանը ուշագրավ հայտարարություն արեց։ Հարգելի գործընկեր, դուք բոլորը տեղյակ եք, որ մենք ունենք ստեղծված հանձնաժողով, բոլորը նաև գիտեք, որ ես սխալված չեմ լինի, որ ասեմ, աշխարհում նաև ընդհանրում են տնտեսական պատերազմ, և մենք մեր երկիրը, մեր տնտեսությունը պետք է պատրաստ լինի յուրաքանչյուր սցենարի, և մենք ստեղծել ենք աշխատանքային, որը ղեկավարում է պարոն Գաբրելյանը, և ընդգրկված են բոլոր շագրգիր նախարարության ներկայացուցիչները։ Աշխատանքային խումբը տարբեր միջոցառումներ է ներկայացնում կառավարությանը, որպեսզի մենք օրենքներ, կառավարության որոշումներ ընդունենք, հավելեց վարչապետը, խոսքը փոխանցելով փոխվարչապետ Վաչե Գաբրիելյանին։ Մենք քննարկել ենք բազմաթիվ միջոցառումներ տնտեսության դիմադրողականությունը և պաշտպանունակությունը մեծացնելու համար, և այս առումով խիստ կարևոր է արտարժութային ներոսկերի ապահովումը, մասնավորապես օրենքի նախագիծը արդեն իսկ ուղղված է արգային ժողով արտահանման խթանման վերաբերյալ, և մենք դա համարել ենք նաև հրատապ, որպեսզի քննարկվի արդեն իսկ եկող քառորիայում։ Գաբրիելյանը շարունակեց, թե Հայաստան արտարժույթի հոսքը ապահովելու համար արտահանման խթանումից բացի խիստ կարևոր է նաև եվրոպարտատոմսերի թողարկումը։ Այսօր ժամկետ չնշվեց, թե երբ են մտադիր թողարկել Հայաստանի նոր եվրոպարտատոմսերը։ 2013-ի սեպտեմբերին Հայաստանն առաջին անգամ թողարկեց $700 միլիոն եվրոպարտատոմսեր 7 տարի մարման ժամկետով տարեկան 6.25% տոկոսադրույքով։ Այն որ այժմ Հայաստանը սուր կերպով զգում է արտարժույթի կարիք, հավանաբար հուշում է երկրի միջազգային պահուսների մասին տեղեկությունը։ Եթե 2013-ի դեկտեմբերին այդ պահուսները կազմում էին $2,251,000,000, ապա 2014-ի դեկտեմբերին $1,489,000,000, մեկ տարվա ընթացքում, որի ժամանակ դրամը կտրուկ կերպով արժեզրկվեց, Հայաստանի միջազգային պահուսները նվազել են ավելի քան 33%-ով։ Հարցին, թե միջազգային ֆինանսական շուկայից ավելի բարձր տոկոսադրույքով գումար ներգրավելու Հայաստանի կառավարության մտադրություն արդյոք չի նշանակում, որ մեր երկրի ավանդական վարկատունները, համաշխարհային բանկը, արժույթի միջազգային հիմնադրամը և Ռուսաստանը, որոնք սովորաբար ավելի ցածր տոկոսադրույքով են գումար տրամադրում, մերժել են նոր վարկեր հատկացնել Երևանին, տնտեսագետ Row Global ներդրումային ընկերության տնորեն Սամսոն Ավետյանը պատասխանեց. Դա երևի թե ամենաթանկ տիպի գումարներն են, որը դու կարող ես ստանալ։ Դա կարող է նույնիսկ վերջին նախավերջի քայլը լինի, ինչ տիպի գումար դու կարաս բերես, որ քո վրա նվազագույն տոկոսադրույքներ տրամադրեն քեզ։ Նենց որ չէի ասի, որ սա պետության համար այս սենց տիպի տոկոսադրույքներ լավ են կամ թանկ չեն նստի, հա։ Ավետյանը կարծիք հայտնեց, Մուդիսի կողմից Հայաստանի պետական պարտատոմսերի վարկանիշի իջեցումը, որը տեղի ունեցավ մոտ 2 շաբաթ առաջ, կհանգեցնի նրան, որ միջազգային ֆինանսական շուկայի մասնակիցները ավելի բարձր տոկոսադրույքով պարտք կտան Հայաստանին,